Մայրաքաղաքի կենտրոնում հանրապետության 78 հասցեում հյուրընկալ դռները բացեց տարբեր կոչվող նորաբաց սրճարան-ռեստորանը, որի ճաշակով ինտերիերն ինքնին հուշում է համեղ խոհանոցի հաճելի սպասարկման մասին։ Մենք ինչով ենք տարբերվում քաղաքի մնացած սրճարանից, նրանցից, նրանով մենք փորձում ենք գոհացնել անգամ ամենապահանջկոտ հաճախորդին մեր սննդի որակով։ Մենք ունենալու ենք դիաբետիկների, շաքարախտով հիվանդների համար կերակուր, որը որ նույնպես մեր տարբերություններից մեկն է։ Մենք ունենալու ենք հատուկ երեխաների համար մենյու, որը որ ունենան, լինելով ինքս մայրիկ, ես շատ անգամներ առնչվել եմ այդ պրոբլեմի հետ, որ երեխային չես կարողանում ընդհանուր մենյուով կերակրել։ Եվ ամենակարևորը, ջերմ ընտանեկան մթնոլորտը մենք կապահովենք։ Համեցեք մեզ մոտ և դուք այդ ամբոլորում կհամոզվեք ու կհասկանաք, թե ինչով է տարբերը տարբերվում քաղաքի մնացած սրճարաններից։ Անունի մեջ երևի թե ուզում ենք իմաստ դնենք, որ ինքը, մենք ուզում ենք, որ ինքը տարբերվի, մենք ուզում ենք, որ ինքը լինի շատ ջերմ օջախ, մենք ուզում ենք, որ իր սնունդը գրկի մարդուն ու մարդը հաճույքով երկրորդ անգամ վերադառնա մեր մոտ։ Մենք արտադրում ենք հաց, մեր սեփական արտադրության հաց ունենք, ունենք բավականին լայնածավալ մենյու, որում տեղ են գտել բավականին համեղ ուտեստներ, բայց ամենակարևոր ուղղվածությունը, որ ես փորձում ենք, մենք փորձում ենք իրականացնել, դա առողջ սնունդն է։ Տարբեր անվանումով սրճարան, ռեստորանի համեղ և ամբողջովին բնական հումքով ճաշացանկը լրացնում են նաև Սմակ Սալատ խանութ սրճարանի նրբահամ աղցաներն ու տեստները։ Համագործակցության արդյունքում իհարկե շահում է հաճախորդը իր քիմքին ու ախորժակին հաճով վայելումով։ Մենք համագործակցում ենք Սմակ Սալատների հետ, մեր Կարինե Գրիգորյովնայի հետ, և ամբողջ մեր լանչի մենյուն բաղկացած է Կարինե Գրիգորյովնայի մենյուից։ Մենք ոչնչով չեն այդ հարցում աշխատում ենք չտարբերվել Կարինե Գրիգորյովնայից, նույն մենյուն է լինելու, դա մեր լանչի մենյուն է։ Նույն ֆորմատը, որը որ գործում է Սմակ Սալատներում, գործելու է նաև մեր կաֆե։ Մենք շուկայում գտնվում ենք արդեն մոտ 20 տարի և մոտավորապես, իհարկե մենք հավաքել ենք և հաճախորդ, և մոտավորապես պատկերացում ունենք մարդիկ ինչ են սիրում, մենք և ստեղ մենք ուզում ենք համագործակցենք, այսինքն լանչի ընթացքը, ընդմիջումի ընթացքը առաջարկենք մարդկանց այն, ինչ որ մենք կարողանում ենք մեր մոտ առաջարկենք, որ մարդիկ կարողանան արագ սպասարկվեն, արագ ստանան սնունդը, որովհետև իրանց ժամանակը բավական սուղ է։ Իսկ երեկոյան ինքը արդեն գործելու է որպես սրճարան ռեստորանային տիպի։ Եվ ես համագործակցելու եմ տարբերի հետ, հետևելով որակին և իմ ուտելիքի և ռեստորանային։ Նորաբաց սրճարան ռեստորանի ուտեստների հիմնական ցանկը բավական ընդգրկուն է, մոտավորապես 65-ից 70 անուն տեսականիով։ Հատկանշական է, որ այստեղ հաճախորդներին կհրամցնեն հենց տեղում պատրաստվող թարմ հացը, առանց հավելումների ու վտանգահարույց վիտամինների։ Ամենակարևոր մեր ֆիշկան մեր հնդկաձավարով հացն է, որը ինքը իրենով իրենից ներկայացնում է դիետիկ հաց, որը որ նաև շատ օգտակար է առողջական խնդիրներ ունեցող մարդկանց համար։ Եվ մենք հուսով ենք, որ մենք բավարարենք նաև, ես մի անգամ եւս կրկնեմ, դիաբետով հիվանդ մարդկանց պահանջները։ Ունենք շատ երիտասարդ կրեատիվ մտածելակերպով խոհարարական թիմ, բավականին երիտասարդ թիմ, որը որ շատ մտահղացումներ ունի, որոնք դեռ ինքը աճելու թիմը աճելու ենթակա է, նրա հետ միասին կաճի մեր փոքրիկ նորաստեղծ բալիկը, որին մենք կոչում ենք մեր կաֆեին, մենք կոչում ենք մեր բալիկը, որը ենթակա է զարգացման, մեծացման, աճման, ու մենք հետագա պլանները շատ մեծ զարգացումներ ենք իրենից սպասում։
Ուրույն կերպով մտնոլորտ է ստեղծած այստեղ եւ հրաշալի խոհարարական ձեռքեր կան այստեղ համուտ, ովքեր այստեղից դուրս գալուց միայն ցանկություն կունեն հաջորդ անգամ անպայման վերադառնալ եւ խորհուրդ կտան իրենց ընտանիքի անդամներին, հարազատներին այստեղ գալ։ Սա ավելի շատ հոգու կանչով օջախ, այսպես կարող եմ ասել։ Շատ տպավորված ենք, մաղթում ենք նորանոր հաջողություններ։ Այսքանը, շատ համեղ էր ամեն ինչ, խնդրում ենք համեցեք եւ համտեսեք։ Вкусные очень закуски попробовали, а также напитки. И ребёнку нравится, будем ходить. Իդեպ տարբեր կոչվող սրճարան ռեստորանի բացումը համընկել էր այս մեծ ընտանիքի ամենափոքր անդամի Տիգրանի մեկամյակի հետ։ Թաթևոսյաների ընտանիքում կարելի է ասել կրկնակի տոն էր։ Համեցեք մեզ մոտ ընտանիքներով ու կհասկանաք, որ սա իրոք ընտանեկան մտնոլորտ է։ Ընտանեկան անկյուն է Հայաստան Հանրապետության Երևան մայրաքաղաքում։